Ուշադրություն, աշխարհի կատարողական արվեստների առաջնությանը մասնակցում են ավելի քան 50 երկրներ։ Մրցույթին ներկա կլինեն ավելի քան 150 ագենտներ, որոնք փնտրում են նոր դեմքեր աշխարհին։ Մրցույթին տրվում է 120 000 դոլար սկալաշիպ։ Մրցույթին կարող են մասնակցել 5 տարեկանից սկսած հետևյալ ճյուղերով. Երգ, պար, դերասանի վարպետությամբ, երաժշտական գործիքային կատարումներ, մոդելներ և այլ յուրահատուկ տաղանդներով։ Բաց մի թողեք այս հնարավորությունը սկսելու ձեր միջազգային կարիերան։ Մանրամասների համար զանգահարեք 877-999-2563 հեռախոսահամարով։